Գազի արտահոսքի եւ դրա հետևանքով առաջացած հրդեհի պատճառով կավեց վիրավոր, նրանցից մեկն այսօր տեղափոխվել է մայրաքաղաք, մյուս 5-ը Վանաձորի բժշկական կենտրոնում են արտակարգ դեպքի հետքերով։ Ինչպիսի հնարավորություններ ունի Նորմետ բժշկական կենտրոնի ռենտգեն հրահանգման սենյակը, մոլորակը շարունակում է ներկայացնել բժշկական կենտրոնի ծառայությունները։ Ինչ է կատարվում մարդկանց հետ, երբ իմանում են, որ բնակարան են նվեր ստացել։ Հայաստանի էլեկտրական ցանցերը բնակարաններ կդրամադրի Գյումրու անօթևան ընտանիքներին։ Անհատակ սուբարորդների բողոքի հերթական ակցիան, ինչու են վարորդները հրաժարվում պետական տուրք վճարել և ինչու է այդ տուրքը գերազանցում Հանրապետության առաջին և երկրորդ քաղաքների տուրքերի դրույքաչափը։ Օրվակինը գործարար Անահիտ Բաղդասարյան, օրվա շնորհավորանքը դերասան Վրույջ Հարությունյանից։ Մոլորակի եթերում բացառիկ միամսյակը շարունակվում է։ Ֆորտունամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը։ Բարև ձեզ։ Թողարկումը սկսում ենք նախորդային մարզկենտրոնում գրանցված արտակարգ դեպքի մասին տեղեկատվությամբ։ Գազի արտահոսքի և դրա հետևանքով առաջացած հրդեհի պատճառով կավեց վիրավոր, նրանցից մեկն այսօր տեղափոխվել է մայրաքաղաք, մյուս 5-ը Վանաձորի բժշկական կենտրոնում են։ Անի Հարությունյանն է ծանոթացել դեպքի մանրամասներին։ Վանաձորում գազի խողովակից արտահոսքի, ապա նաև բռնկված հրդեհի հետևանքով 6 մարդ տեղափոխվել է հիվանդանոց, տուժածներից մեկը Վանաձորի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում է, 4-ը բուժօգնություն են ստանում հիվանդասենյակներում, իսկ մեկին վաղարավության տեղափոխել են Երևան՝ ուղեկցող հիվանդությունների առաջացրած բարդությունների պատճառով։ Ըստ վնասվածքաբան Ռաֆիկ Աբոյանի, բուժումը երկար կտևի։ Վիճակը միջին ծանրության է մնում, այդպիսի հիվանդները երկար ժամկետ բուժման կարիք ունեն, ցավեր չունեն, ստացել են հեղուկներ, անտիբիոտիկներ։ Վնասվածքաբանը նաև նշում է, որ տուժածներից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում, վերջիններից առաջին օգնություն են ցույց տվել անցորդներով, քեզ ստիպված են եղել կրակը մարել անձրևաջրով։ Պայթուն է եղել գազից, 3 հոգի էլ վառվել, այստեղ այս փոսի ջրում է, հանգցրել են, ջրի մեջ են, ջուրը լցրել են իրա վրա, հանգցրել են։ Դեպքը տեղի է ունեցել 24-րդ դպրոցի հարևանությամբ, որտեղ այդ պահին լոռու գազաֆիկացման, գազասպասարկման մասնաճյուղի աշխատակիցները պրոֆիլակտիկ ստուգումներ էին կատարում։ Նախնական վարկածներն են փականից գազի արտահոսք, թափարող հոսանք, կայծ կամ ծխախոտ։ Մասնաճյուղը նաև տեղեկացնում է, որ նոր պայթյունի վտանգ չկա։ Իսկ հարևանությամբ գործող դպրոցից տեղեկանում ենք, որ դասապրոցեսը այսօր կազմակերպվել է առանց որևէ շեղման։ Պայթյունի հետևանքով մի շարք թաղամասերում գազի մատակարարումը շարունակում է դադարեցված մնալ։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Մոլորակը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Սարգիս Գոքորյանն այս անգամ անդրադարձել է ռենտգեն հրահանգման սենյակի հնարավորություններին։ Այսօր կներկայացնենք Վանաձորի Նորմեդի ռենտգենի հրահանգման սենյակը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, Նորմեդ բժշկական կենտրոնը հագեցած է նորագույն սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս ինչպես ճշգրիտ տախտորոշել, այնպես էլ բուժել։ Ռենտգենի հրահանգման սենյակը ապահովված է իտալական տեխնիկայով, այստեղ իրականացվում է ռենտգենսկոպիկ հետազոտություն, տարածաշրջանում նման ծառայություն մատուցվում է միայն Նորմեդում։ Բժիշկ ճառագայթաբան Լիլիթ Այվազյանը մայրաքաղաքի Նորմեդից է գալիս Վանաձոր, ասում է, Վանաձորի Նորմեդը դյուրին է դարձրել տեղացիների գործը, համապատասխան միջոցները տեղում կան, մասնագետի հարցն էլ լուծվել է այս ճանապարով, մնում է որակյալ բուժօգնություն ստանալ։ Հիմա օպերատե 90 կոչվող սարքի և դրա առավելությունների մասին։ Մենք կարողանում ենք այստեղ կատարել կոնտրաստային բոլոր հետազոտությունները, որի մեջ մտնում են ստամոք սաղիքային տրակտի հետազոտությունները, սալպինգոգրաֆիաներ, միզասեռական համակարգի հետազոտություններ, կոնտրաստային հետազոտությունները, նոր դուք տեսակ, մենք ունենք կոնկրետ այսօր հետազոտություններ աղեստամոքսային տրակտի, կոնտրաստային բարի սուլֆատ խմելով մարդիկ հետազոտվում են ժամանակ առ ժամանակ, որոշ ժամանակ հետո կանչում ենք հետազոտությունը, շարունակում ենք, եւ այդպես նայում ենք կերակրափողից մինչև սիգմայաձև հաստաղու հատվածը։ Նաեւ ուզում եմ ներկայացնել, որ ապարատը ունի հնարավորություն մինիմալ ճառագայթվելով, այսինքն դոզան ռենտգեն ճառագայթի մինիմալ է, և այդ շնորհիվ մենք ստանում ենք բավականին լավ որակապես հետազոտություն և նկարներ։
Հետազոտությունների պատասխանը հաճախորդին տրվում է սկավառակով, սա հիվանդին հնարավորություն է տալիս իր ախտորոշումը, որն ի դեպ կասկածի տակ դրվել չի կարող ունենալ իր ձեռքում։ Այս կերպ նաև բուժող բժշկի գործն է հեշտանում, ձեռքի տակ ունենալով ճիշտ ախտորոշում վերջինս նշանակում է ճիշտ բուժում։ Բացի դա, նորմերի ախտորոշմամբ կարելի է սպասարկվել Հայաստանի սահմաններից դուրս ևս արտասահմանյան ցանկացած կլինիկայի համար անկալելի և ընդունելի են այստեղ արված ախտորոշումները։ Բժիշկ ճարագայթաբան Լիլիթ Այվազյանը վստահեց է առողջապահության ոլորտ ներմուծված ամենավերջին սարքավորումներից օգտվելու համար մարզից դուրս գալ հարկավոր չէ։ Երևանի մասնաճյուղին չի զիջում, Վանաձորի ապարատը նույն թվային ռենտգեն ապարատն է, կարելի ասել, որ նույն հետազոտություններն են կատարվում։ Եթե նույնիսկ ինչ-ինչ պատճառներով բժիշկը ներկա չի լինում, մենք ունենք նաև այդ հնարավորությունը, որ միաժամանակ հետազոտության պատկերը, նկարը ստանում են Երևանի մասնաճյուղում և բժիշկը հնարավորություն ունի շտապ դեպքերում, շտապ պատասխան ուղարկի, որպեսզի հիվանդը երկար չսպասի։ Ռենտգենի հրահանգման սենյակի մասնագետը մայրաքաղաքից գալիս է յուրաքանչյուր շաբաթ օր, բացառությամբ շտապ դեպքերը։ Հերթագրվելու համար պետք է պարզապես զանգահարել կամ այցելել Վանաձորի Նորմետ, այնպես որ հենց տեղում միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան բուժօգնություն ստանալը այլևս երազանք չէ։ Սարգիս Գոգորյան, Կորին Ասլանյան, Մոլորակ։ Ինչ է կատարվում մարդկանց հետ, երբ իմանում են, որ բնակարան են նվեր ստացել։ Հայաստանի էլեկտրական ցանցերը բնակարաններ կտրամադրի Գյումրու անաթևան ընտանիքներին։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության բաժնետեր Տաշիր ընկերությունների խմբի նախագահ Սամվել Կարապետյանի որոշման հիման վրա ընկերության և Գյումրին առանց տնակների հիմնադրամի միջև 2016 թվականի մարտի 18-ին կնքվել է նվիրատվության պայմանագիր։ Գյումրի քաղաքի սոցիալապես անապահով և տնակներում բնակվող 10 ընտանիքներին բնակարաններով ապահովելու նպատակով։ Ընկերության աշխատակազմի կողմից կընտրվեն ծայրահեղ ծանր պայմաններում ապրող այն ընտանիքները, որտեղ երեխաներ, հաշմանդամներ ու տարեց մարդիկ են բնակվում։ Ընկերության ղեկավար անձնակազմի և կոլեկտիվի անձնական միջոցների հաշվին ձեռք կբերվի ևս 2 բնակարան։ Նշենք, որ նախագիծն իրականացվում է ՍՕՍ Գյումրի ծրագրի շրջանակներում։ Հավելենք նաև, որ նույն ծրագրի շրջանակներում ապրիլի 16-ին համերգային ծրագրով կներկայանա Վանաձորի Հորովել համույթը։ Բնակարան ստացածների արձագանքը առաջարկվող տեսանյութում։ Ինչ եք ժողովուրդ։ Ինչով կտակցնեք։ Հետով։ Ինչ որ հաստկա։ Ինչ լավ կա։ Ինչ որ հաստկա էլի։ Ինչ լավ կարադարանն եք, շատ լավ որ եք կարտան։ Առաջ ավերը շատ էր շաշկից էդ ահակին կորավ։ Մերոց վեր հարստություն էլ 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 Ամենամեծ հարստություն է։ Դասականները բաները սաղ ժամանակին հավաքել է։ Իսկ ֆինանսական եկամուտ բան, ով կաշխատի, ինչ կենակ։ Մենակ ես կաշխատի։ Իսկ տան հերթի մեջ չեք վաբշեն։ Չէ։ Բնակարանների հերթի մեջ չեք։ Ինչքան կպատկերացնեք այս պայմաններում ժողով։ Ինչքան ես կան երեխի կողմից այս պայմաններում։ Ինչքան կպատկերացնեք։ Ինքը բարդ խնդիր է իրականում, որովհետև իրոք այս պայմաններում շատ դժվար է, մենեն մի քանի է դխադան չապած մակիցին։ Դուրս եք մնաց եք սպսակից, ինչ է եղել։ Չէ, ժամանակի մամանորդացել էր, բան է, ստացել էր։ Հետիք եմ վաղթե, իսր ամուստացած չէ, կորս ամուստացած էր, եկա դերեք խաղում էր։ Դրեցին քարոճես, Քանի հոգով կապրիկ ես, ես մի քանի կարագոս են էչ։ Ութ հոգով։ Ութ հոգով։ Քանի երեխա։ Հինգ երեխա։ Չորս տղա, չորս զինվորական։ Ես կենեմ, երեխեքը մեկ տեղնի ուր։ Չորս զինվորական գիտան էլ։ Որևից է տեղից իշվոր օգնություն, բան։ Ատես ես օգտել է հերսա տեսի չամ, տես այն չոր քաղաքապետ այն օգնություն է տեղը չէ իտի, մեր խավարը չէ մեղել, սրի տարապես, նոր մացան չո զադիկի համար պավին, տեղը խավարը չէ մեղել, ասենք պեջ մեր տրմը կարավոչ ոտ վիժը, հեջ մեր կազմակի ուջան մեջ ասենք։ Զադիկի տանում տենեք ստեղ։ Չէ, հեջ մի անգամ սեք չենք պավարում։ Ես ժողովուրդ, իրականում մենք շատ լավ լուրով ենք եկել ձեր տուն։ Մենք եկել ենք ձեզ հայտնենք, որ Զատիկի տունը դուք կենեք ձեր նոր տան մեջ, ձեզի բնակարան են տվել։
Անի, տատը պայել էր հատուկ է սարիթի համար։ Երեխանին հացավորի ասի պարգասել բաղար մանգա պարգես դվրոցել։ Պասի կերտան։ Այս մանգա պարգես է ինքն է դպրոցական է են էր պոքրիտ են լի։ Ինչ կան ժամանակ է ստան մեջ։ 16 տարի արդեն։ 16 տարի։ Ինչով կտացնեք, ինչով կյոլակ է։ Ինչ ռաս կուկա պեջ կկծեմ, ինչ ռաս կուկա։ Ինչ ռաս։ Կոշիկ շո որ պետ, ինչ կուկա պես։ Այս բնակարան ստանալու ոս։ Կրանցված եք որ դետա։ Քանի երեխա են։ 4-ը մեկն է գիշերտի եթե ես։ Հա, գիշերտի դպրոցը սովոր։ Քանի տարեկան են։ Որը քանի։ 12 տարեկան է։ Իրանք։ 14 տարեկան աղջիկս է, 6 տարեկան փոքր Սուսանիկս է, տարի 8-ը կանի, մայիսի 19-ին կան 2 տարեկան։ Բայց դժվարը չէ սպայմաններ ամսկան։ Շատ դժվար է։ Մի հատ խնդրեմ գելեն կրիսի բաները ցույց տու, թող տեսնեն որ հասկանան ինչ գենք։ Կրիսի ցանը կան է, կան է։ Շիշը ցույց տամ ավելի ճիշտ է։ Կատի շիշը կրիսի ա հավոր, թե թե գերին է։ Եթե ես ցույց եմ տվե 3 քնած մի քնի կտեսեն են։ Փողը տալի։ Փողը 5000 դրամի տալիք եմ, ասպես կուկա կրիսը կկրձի, կատի մեջը կտանի ան։ Վիճակ, ասիկ ես ցարա, ցագի միջից եմ հանել։ Պատկերացրեք, մանը մեկ եք դելիմ գրավատի առանցքը դե ծանց կա էլի։ Այդ ծագերն էլ խնդրեմ սա նա մանը մասին ցույց տվեք տեսնենք էլի։ Դա ծակ, սուր դեդեմ ծակ, ինչ քաշեմ ես ծագի, ահա որ վիճակ է, ես չեմ կարող էլ։ Այս ցեր կողնին է, հա։ Հա, այս է։ Դրված եք ընդ։ Ստեղ կենե մաման է, չա մանը։ Ինչ օկա ստերեն կորձես էս։ Դա ես կատոցներ, բանը ինչ որ ինչ կպայքարեն։ Իսկ ծու դորերին։ Ահա վիճակ է, մինչև պեշկը չվարես տներ չի տախնապելի տայ չեմ կարող միացնել, որովհետև լույսի գումարը այնքան շատ գելնի, որ ի վիճակի չեմ դաժե ես գումար մուզերում ինակ նպաստի հույսին, ինչ կերնես 46000 տարով գումարը այդ լույս կուդամ, չի փող կուդամ եւ ես երեխեքի գիրագուրի ասենք կոշիգի էլ հնար չկա տալիկ ենք, տալիկով կուդամ կվերցնեմ երեք կուդամ էլ այդպես նայ։ Իսկ որևիցե հույս, ինչ որ տեղից օգնություն, բան, տան տեսքով էլ եղել է։ Տան տեսքով չէ, ես մենակ մի հույս բաբշե չկա։ Չէ, մենակ էլ այդ 4-4 բազմազավակ մայրը շահառուների մեջ մտա, էտեր չէ։ Լավ, իսկ եք կպատկերացնեք, որ կբրծնեի այս վիճակը, վերջապես դուք էլ ձեր տունը կունենաք, ձեր անկյունը կունենաք։ Երեխեք իրանք Հիսուսիս եմ քծել, երեխեք իրանք սենյակը կունենան, փոքր իրանք մանկական սենյակը կունենան։ Երեխես տոշակը, պստեգիս տոշակը, ես թազա եմ թափել տվել, մեգերը թափել եմ ես։ Սա փրտիկ-փրտիկ երեր է տակ, այսպես ծերդերը ես կողնքի մեջից հանել եմ իր նասկիկի ռետուզից բռնած աղավոր վիճակի մեջ, ամբես էր գերի, կողը պեշկը վարել եմ, ինչ են ոչ պիտի թափի, կպճանի դի, վարելիքի թեմը, այս կան է, ահա, ամեկա, մի ադմ չեր ուղատ չէ, աղավոր վիճակի։ Գորդ, իրականում մենք այս ժամին շատ բարի լուրով ենք եկեցերտում։ Այս պահից սկսած դուք արդեն ունիք ձեր սեփական քարոշեն բնակարանը։ Շնորհակալություն ողջ։ Ձեր այս բնած, ողջից բնած, բարձից բնած, սաղջի։ Ես շուտ անցա քեզ։ Շնորհակալություն, ասված ես պահապան լինի։ Ինչ ասեմ, ելի երեխաների բանը ձեզ, բանը դրանը լինի, ելի չեմ կարող, ոսկ չունեմ ձեզ ասելու։ Ստ
իրականում շնորհակալություն եմ ես պետք չէ, շնորհակալությունը պետք է հայտնել Տաշիր ընկերությունների խմբի նախագահ պարոն Սամվել Կարապետյանին, առաջիկա մեր քրիստոնեական ամենամեծագույն տոնը, Զատիկը, դուք կնշեք ձեր բնականում։ Ձեր երեխեք կունենան իրենց փոքրերի համար նախատեսած սենյակը եւ ես անմարդկային պայմաններից դուրս գնաք։ Շատ շնորհակալություն, ինչ ասեմ, նույնպես վերևից եմ շնորհակալ, ես էլ չեմ կարող, բարդ չունեմ ասելու։ Իր կողմից շատ շնորհակալություն իմ ընտանիքի երեխաների կողմից ասեմ, որ շատ շնորհակալ եմ։ Վանաձորի քաղաքապետարանում այսօր տեղի է ունեցել անհատ տաքսու վարորդների բողոքի հերթական ակցիան։ Ինչու են վարորդները հրաժարվում պետական տուրք վճարել և ինչու է այդ տուրքը գերազանցում հանրապետության առաջին և երկրորդ քաղաքների տուրքերի դրույքաչափը։ Վաչե Մատինյանն է մարամասնում։ Վանաձորցի անհատ տաքսիստները հրաժարվում են համայնքին վճարել իրենց տուրքերը։ Տաքսիստները ծառայությունը իրականացնելու համար վճարում են 8000 դրամ, իսկ համայնքին որպես տուրք վճարում են 15000 դրամ։ Մինչդեռ Երևանում այդ տուրքի չափը կազմում է 10000, իսկ Գյումրիում 12000 դրամ։ Ներկաներից ոմանց հրավիրել են քաղաքապետարան վճարելու 2015 թվականի իրենց պարտքը, սակայն տաքսիստները հրաժարվում են վճարել, պարզաբանելով, որ ինչ որ անարդարություն կամ սխալ հաշվարկ կա։ Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար Գագիկ Սիմոնյանը, մեջբերելով Հայաստանի օրենսդրության տեղական տուրքերի և վճարների մասին օրենքը, նշեց, որ տեղական ինքնակառավարման մարմիններն իրավունք ունեն համայնքի ներսում սահմանել տեղական վճարներ և տուրքեր, դրան չափը սահմանում է համայնքի ավականին։ Տվյալ տարվա ընթացքում հաստատված տուրքերի և տեղական վճարների տուրքաչափերը համաձայն դիտմի օրենքի որոշեցի հոգոգման ենթակա չեն։ Օրենքի շրջանակներում այդ դրույքաչափը Վանաձորում գործում է արդեն 10 տարի, յուրաքանչյուր տարվա համար համայնքի ավականին սահմանել է համապատասխան գումար, իսկ տաքսիստները վճարել են այդ տուրքը։ Օրինական տաքսիստներ, տաքսի ծառայություն մատուցող անհատները և կազմակերպությունները բարեխիղճ այս տուրքը վճարել են։ Գագիկ Սիմոնյանը նշեց, որ վճարված տուրքերը գնում են համայնքի բյուջե, որի միջոցով ասֆալտապատվում են ճանապարհներն ու համայնքային այլ խնդիրներ են լուծվում։ Ինչ անեմ, այսօրվա դրությամբ թեկուզ ուրիշ բան չէ, քաղաքապետարան, սեփական տաքսիների վարելի։ Ինչ անեմ, մեր քաղաքում եղած ճանապարհները այլ պետությունների ճանապարհներից վատ են նաև նրա համար, որ նման քիչ թվով ու փոքր դրույքաչափով տուրքերով է համալրվում համայնքի բյուջեն։ Իսկ ցուցարարները շարունակում էին հրաժարվել վճարել տուրքերը, վերջիններս պատրաստում են հանձնել լիցենզիաները և դուրս գան օրինական դաշտից։ Վաչամատինյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա արտակարգ դեպքերի մասին կխոսի իմ գործընկերը, 911-ի օրագիրն է հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի և պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Աստղիկ, ներկայացրեք, ինչքան հեռախոսազանգ եք ստացել և ինչ բնույթի։ Նախ նշեմ, որ հերթապահության ընթացքում ստացվել է մոտ 200 հեռախոսազանգ, դրանց մեծամասնությունը առնչվում էին Ստեփանց Մինդալարս ավտոճանապարհի անցանելիությունը։ Տեղեկացնեմ քաղաքացիներին, որ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփանց Մինդալարս ավտոճանապարհը այս պահի դրությամբ փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Իսկ քաղաքացիները այլ կերպ ինչպես կարող են տեղեկանալ ավտոճանապարհը անցանելի է, թե ոչ։ Այն քաղաքացիները, ովքեր ունեն համացանցից օգտվելու հնարավորություն, կարող են փնտրման տիրույթում մուտքագրել Վերխնի Լարս կապեպե օնլայն կամերա և հետևելով հղումին կարող են տեսնել, թե այդ պահին անցակետում ինչ է տեղի ունենում։ Նշեմ, որ տեսապատկերը թարմացվում է յուրաքանչյուր 15 րոպեն մեկ։ Լավ, իսկ ինչ դեպքեր են սպասարկվել օրվա ընթացքում։ Օրվա ընթացքում գրանցվել է մեկ քարաթափման դեպք առավոտյան ժամը 10:30-ի սահմաններում։ Մեզ մոտ ստացվել է տեղեկատվություն, որ Թումանյանի տարածաշրջանի Նեղոց գյուղում մարտի 29-ին կեսօրին ժամը 2-ի սահմաններում տեղի ունեցել քարաթափում մոտակա Սարալանջից պոկված ժայռաբեկորը, ընկել է բնակելի տան վրա, սակայն տունը չի վնասվել, այլ վնասվել է տան հարակից անասնագոմի պատը, ինչպես նաև հարևան տան ցանկապատը մասնակի։ Իսկ հիմա քարաթափման վտանգ կա՞։
Այս պահին նման վտանգ կամ նման տեղեկատվություն մենք չենք ստացել։ Լավ, իսկ եղանակի մասին ինչ կասեք։ Եղանակի համար նշեմ, որ ըստ օթերոթաբանական կայանից ստացված տեղեկատվության մարտի 31-ին կրկին հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով, իսկ ապրիլի 1-ին և 2-ին կդիտվի առանց տեղումների եղանակ։ Լավ, շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Օրվակինը գործարար Անահիտ Բաղդասարյան, օրվա շնորհավորանքը դերասան Վրույթ Հարությունյանից։ Մոլորակի եթերում բացառիկ միամսյակը շարունակվում է։ Մեր լորվա բնաշխարի կանանց շատ վաղուց ցանկանում էի, որ առիթ լիներ նման առիթ, և ձեզ շնորհակալ եմ, անձամբ ձեզ, Ֆորտունա հեռուստատեսի ընկերությանը, որ իմ լավ բարեկամներն են աշխատում այնտեղ, և առիթը եկավ։ Ես բավականին տարիք սարած մարդ եմ արդեն, ու միշտ ցավ եմ ապրել մեր մայրերի, մեր տատիկների, այն սև ու խավար, այն մութ ու զրկանքներով լի, այդ օրերը ես չէի կարողանում, ուղղակի հայացքս իջեցնում էի, անցնում էի, որովհետև հայուհիները միշտ եղել են ձիք, միշտ կոկիկ հագնված, թեկուզ և ունեցածով, բավականին պայծառ աչքերով հավատարիմ իրենց ընտանիքներին, ինչպես դարերով եկել հասել է իրենց, և պահպանում են այդ նահապետական, մի խոսքով ոչինչ չկոտրեց հայ կնոջը, ոչ պատերազմ, ոչ երկրաշարժը, այդ զրկանքները, այդ ահավոր օրերը չվերհիշենք, չկոտրվեց հայկինը, հայկինը իր շալի տակ առավ երեխաներին, իր փեշի տակ առավ իր թոռներին, վաց ծնվեցին, երեխաներ կերակրեցին, հասունացրին իրենց բալիկներին, իրենց նպատակներին հասցրին, և դեռ հասցնելու են, ես հավատացած եմ և ցանկանում եմ, որ այս միամսյակի կտրվածքով մարտի 8-ին ցավոք հնարավորություն չի եղել, որ ես շնորհավորեմ մարզի բոլոր կանանց աղջիկներին, աղջնակներին, ավելի շատ մեծահասակներին, մայրերին, տատիկներին, շնորհակալ եմ ձեզ կրկին ես առիթը ընձեռնելու համար։ Սիրելի մայրեր, խոսքը ձեզ է վերաբերվում, հատուկ հենց մայրերին, շնորհակալ եմ ձեր տոկունության համար, ձեր ընտանիքներին նվիրվածության համար, ձեր մեծ, ահավոր մեծ համբերատարության համար, իրոք որպես արվեստագետ, որպես լորվա բնակիչ, քաղաքացի, իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնեմ ձեզ։ Եթե այս բարերը կսփոփեն ձեզ, պատկերացրեք, որ տասնապատիկ, հարյուրապատիկ ավելին եմ մաղթում ձեզ քաջ առողջություն, անձնական մեծ երջանկություն, իսկ արդեն մայրերը, որոնք տարիք նառած են, նրանց երջանկությունը կայացել է, հիմա թորների և ծորների երջանկությունը նրանք պտի վայել են, տեսնեն այդ նշանդրեքները, հարսանիքները, կնուկներ, ծնուններ, թող շռնդալից լինեն, թող շատ լինեն, ես գլուխ եմ խոնարհում ձեր առջև, իմ բարեմաղթանքները այս միամսյակի կտրվածքով ամսի 8-ից մինչև ապրիլի 7-ը ձեր պայծառ տոններ, ինչքան որ ծաղիկներ ստացաք, ինչքան որ ժպիտներ վայելեցիք, ինչքան պաչիկներ վայելեցիք ձեր հարազատները և շրջապատի կողմից, թող հուր հավիտյան ամբողջ կլոր տարին այդպես շարունակվի, որդիաբար և եղբայրաբար նորից շնորհավորում եմ ձեզ, տոկուն եղեք, ամուր եղեք, մենք ձեր կողքին ենք, մեր արվեստով, մեր լորեցու, նիստուկացով ու թասիբով։ Возвращаться плохая примета. Я тебя никогда не увижу. Заслонивший тебя от простуды,
Я подумаю, Боже, все вышли. Я тебя никогда не забуду. Я тебя никогда не увижу. И коснутся бессмысленной крысью парафраз залетевший. Մեկը լալիս է նորացնի պես ճչում է, սակայն արդյունքներ չկան։ Մեկն էլ բերանից ծպտուն չի հանում, բայց արդյունքներն են շիտ-շիտ լճանում։ Մեկն էլ ինձ նման գուցե նաև քո բարձր ճչալու սովոր չէ բնավ, և արդյունքներն էլ աչքից չեն հորդում, այլ հոսում են ներս ու գիտվում դանդաղ չեչաքարի պես ծածկված սրտում։ Լացել կա լացել։ Եվ իսկապես, որքան տարբեր են կորցնում ու գտնում մարդիկ, որքան տարբեր են դժբախտանում ու երջանկանում։ Մեկ լալիս են նորացնի պես, ճչում են, սակայն արդյունքներ չկան, մեկ էլ բերանից ծպտուն չեն հանում, բայց արդյունքներն են շիտ-շիտ լճանում։ Եվ գուցե ինչպես Սևակի խոսքերում զարգացումն այն է, որ ի վերջո կորցրած, կիսված մարդը սկսում է բարձր ճչալ, արդյունքները սկսում են հոսել ներս ու գիտվել դանդաղ։ Եվ իսկապես, որքան տարբեր են կորցնում մարդիկ, որքան տարբեր են բախտերը բաշխվում, որքան ուրիշ է ուրիշի ցավը ու որքան քոնն է ուրիշի համար այդքան ուրիշը։ Ուրեմն դժբախտությունը երջանկության տեսակ է, որը չեն կիսում, որը ավելի քան քոնն է։ Ուրեմն ինչու գոռալ այդ մասին, ուրեմն ինչու ուրիշներին տալ մի բան, որ միևնույնն է, հասկանում ես միայն դու։ Ցելա նույնը, ուղակի իմ սիրելի մարդկանց եմ կորցրել, սրտիս մի անկյուն է դատարկա, դատարկությունա, որը որ ոչ մի ձևով հնարավոր չի լրացնել, նույն ձևի ապրում եմ, նույն ձևի շփվում եմ մարդկանց հետ, մի գուցե իմ շրջապատը հիմա ավելի անդլայնվել, ես ավելի հմուտ եմ դարձել, ավելի խելամիտ եմ դարձել, ուղակի կորուստը, իմ սիրելի մարդկանց կորուստը, դա իմ ամուսինն է, իմ հայրն է, որոնց տեղը միակ դատարկ տեղը իմ սրտում դա է, որ չեմ կարող լրացնել, մնացած ամեն ինչը շատ նորմալ է։ Անահիտ Բաղդասարյանի կորուստները մեծ են ոչ միայն նրա համար։ Ամուսինը Ստեփան Բաղդասարյանը աղվանական պատերազմի մասնակից է։ Իդեպ առաջին անգամ Աղվանստան մեկնել են ամուսիններով։ Ստեփան Բաղդասարյանը նախ աշխատել է որպես զինվորական թարգմանիչ, ապա 84-ից 86 թվականներին մասնակցել է պատերազմին։ Վերադառնալով Հայաստան, Բաղդասարյանը շարունակել է հայրենանվեր գործունեությունը։ Կնոջ հայրն էլ փիլիսոփայական գիտությունների թեկնածու է եղել։ Առհասարակ ծնողները կրթության ոլորտից են, բայց Անահիտ Բաղդասարյանը մասնագիտությունների ընտրության հարցում հաճախ տարբերվել է ծնողներից,
նախ երաշտական ուսումնարան, որից հետո կինը 15 տարի աշխատել է երաշտական դպրոցում, այսպես ասես նմանվելով մայրիկին։ Ապա թողնելով այս աշխատանքը հոգեբանի մասնագիտություն է ստացել, իսկ հիմա զբաղվում է բիզնեսով։ Այժմ Անահիտ Բաղդասարյանը ղեկավարում է Դիանա Գեղեցկության սրահն ու Դայանա Թրևել տուրիստական գործակալությունը, այնպես որ Դիանա Մարտիրոսյանի քայլերն այս հարկի տակ բերել են ինչպես կնոջ հագեցած կենսագրությունը, այնպես էլ երկար տարիների գործընկերությունը, հատկապես կանանց տոներին ամենացանկալի նվերներ տրամադրող երկու բիզնեսների ղեկավարը ինքը այդ տոների անմիջական մասնագիտն է։ Այդ մասին են վկայում նաև վերջին երկու տարիների լուսանկարները, որոնք արժանի տեղ են զբաղեցրել կնոջ հարկի տակ։ Ում ինչ որպես հիշողություն եւս մեկ լուսանկար կավելանա այստեղ, լսում ենք շնորհավորանք Անահիտ Բաղդասարյանից։ Ես ուզում եմ շնորհավորեմ բոլոր կանանց միամսյակի արթիվ, ցանկանամ երջանկություն, կանացի, ժպիտ, թող բոլորը երջանի կլնեն իրանց ընտանիքներում, իրանց սիրելիների հետ միասին։ Հիմա շնորհավորանք նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում հյուրընկալողին բաժինը հասնում Մարան խմիչքների մասնագիտացված խանութ-սրահի կողմից տրամադրված նվերը՝ գինիների և շոկոլադի հատընտիչ տեսականի։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 23-րդ օրը, առջևում է ևս 7 օր ու նույնքան անակնկալ։ Crystal Pharma-Dent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Միրավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպումը նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։